Եվրամիությունը հերթական, եվրոպական խորհրդարանը հերթական բանաձև ընդունեց, սա մեկ քայլ առաջ է երևի, ավելի գործնական քայլ էր Հայաստանի Եվրամիության անդամության թեկնածության հարցով, ընդհանրապես Եվրամիության ինտեգրվելու հարցում, դե բնական է, որ նաև սրանից հետո եղավ Ռուսաստանի ռուսական ուժերի, այսպես ասենք, արձագանքը։ Բանը հումորով մեր ժողովրդի ինչ ասում, ասում է, որտեղ ես, ընդեղ էլ Արուսը, ուրեմն այդ Մոսկվայից ուշադրել ուրիշ տեղ չեն նայում, նայում են Հայաստան, որտեվ իրենք դժբախտաբար իրենց գիտակցության մեջ հավերժական ճորդը իրենցից ազատվել է ուզում, չնայած այդ ճորդը պատմականորեն իրենց տերը պիտի լիներ, բայց մեր դժբախտ ուղեղի շնորհիվ է այդպես էլ, որ անմիջապես մենք Եվրոպայ ենք գնում, ինքը էլ զգում է, իհարկե բացականորեն, բայց դա բան չի։ Դեք ոնց է, շատ բնական զարգացում է տեղի ունենում հիմքը, ուժերի բալանսը փոխվում է խոշոր տերությունների միջև կամ միավորումների հաշվեգշիռը, և քանի որ համաշխարհային քաղաքականությունը դրանց փոխազդեցությունով է լինում, Եվրոմիություն, ու տվյալ բարական Ֆրանսիա, Գերմանիա, շատ ավելի, Ռուսաստան, այնտեղ Հնդկաստան, մեր բարակայում արդեն, Միացյալ Նահանգներ և այսպես Չինաստան, խոշորների մասին է խոսքը, որոնց միջի ամենաթույլ, ամենահեռանկար և մեռնող ռուսականն է ուժը, մեռնող է դա, ուրեմն դրանց հարաբերությունների փոփոխության մեջ էլ մեր նավը այսպես ոլոր-մոլոր քայլում է, իհարկե ոլոր-մոլոր չի, և մենք Ռուսաստանի ազդեցության թուլացման մզուկընթաց վերադառնում ենք մեր բնածին, անդրնածին միջավայր, որ հայկական խաչմերումն է աշխարհագրական իմաստով, մշակութային առումով եվրոպական քաղաքագրությունն է կամ մշակույթը, որ իրավունքը և այլն, որ Եվրոմիությունն է։ Մենք կարծես, թե Հեգելյան բացասումի օրենքով վերակրկնում ենք մեր պատմական ճակատագրի ուրեման ագունքային վիճակը, վերադառնում ենք մեր արմատների նոր վիճակով, նոր իրականության մեջ, որ մեզ համար նոր չի, որտև այդ եվրոպական կամ թե չէ, Եվրոմիություն եվրոպական քաղաքացիություն է Արամեջան, կամ եթե աշխարհագրորեն չենք հասկանում, այլ որպես հասկացություն ենք հասկանում, ասենք պայմանական անուն, մենք այդ քաղաքացիություն ստեղծած ժողովրդներից մեկն ենք, մենք հայերս, ինչ կանելանք չվազենենք, չլնենք, այնտեղ հույներն են, հռոմեացիներն են, բյուզանդացիները, հայերը, Իրանը, պարսիկներ, հին եգիպտացիներ և այլն, այդ ինչ ռուսի, ինչ բան չկա էլ, այստեղ վերակրկնում ենք, և դա շատ լավ է, շատ լավ է, ընդ որում ես ինչքան հասկանում եմ, էվոլյուցիոն զարգացում է լինում, ռևոլյուցիոնին ես դեմ եմ, մեր բարակայում դեմ եմ, որովհետև մոգոլ թատարական այդ թերմացքը, որ Ռուսաստանն է, ուշադիր հետևում է, չի կշտացել մեր արյունով, մեր տարածքով, սեպտեմբերի 29-ին էր չէ, վերջին պտղունց բան Պորցյան նորից տվեց տարածք մարդկային և այլն էլ, ես որ հիմա ինչ կարևոր է, դա չի, այսինքն ուղին ընդրված է, պատմությունն է թելադրում, ճանապարհը պարզ է, ընդունում են, տեսնում եք ինչ կան հոժարակամ են ընդունում, հատկապես ես ուզում եմ հիշեցնեմ մեր վարչապետի Եվրոխորհրդարանում ունեցած հայոց լեզվով, դասական հայոց լեզվով ուրեմն ելույթը, ինչպիսի հոտենք այս ծափարություններ առաջացրած, սա այն բանը չի, կառավարությունների մուտքի լոգիկա բան, այսինքն մարդիկ, որոնք պատգամավոր և այլն, տեսնում են, որ հարազատ ագունք է վերադառնում մեկը, որ իրենց նախորդն է, որոնց ժառանգության վրա է, հիմա դա տեղի ունենում, հիմա խնդիրն այն է, որ մենք անցավ անցումը կարողանանք անցկացնենք, առաջում հաջողվում է,
Եվ այստեղ ուրեմն ուղղակի բանաձևը պիտի գտնենք, մեր գնալը պիտի համապատասխանի իր ստված երաշխիքներին։ Սա իհարկե կաղտնի դիվանագիտության հարց է, նախ չգիտեմ, իմանամ էլ չեմ ասի։ Երկրները երաշխիքներ պիտի տան և այդպես լինի։ Հիմա օրենքի հարցն է, որ Հայաստանը շատ է չարչարվում, զզվելի դիսկուրսեր առաջացավ, վարչապետը երբ որ ասեց, սառեցնում ենք մեր անդամակցությունը, հա սառեցնում ենք, բա իրավունք է, հաջորդի մի մասը այդպես մոդայք երևալու համար, իհարկե շագրգիրի մասին չի խոսքը, դրևանշից դեր բաներ, չեկիսներ, ինչ զբրոտ ասես կա մեր մեջ, չէ, հետ էլ կա։ Ուրեմն քաղաքականի մասով իհարկե Հայաստանը հապկում սառեցրել է իր գործունեությունը, քաղաքական, իսկ իրավունքը բանաձևն ասեմ էլի, իրավունքը միջազգային գործում է այնքան, ինչքան ուրեմն իրականության մեջ ուժերի փոխհարաբերություն ներդաշնակում է, երբ որ ուժերի փոխհարաբերությունը, փոխգործակցությունը խախտվում է, օրենքը վերածվում է թղթի կտորի, որ մենք այդ օրենքը այլևս չարգում, իսկ օրենք չարգողների մեջ առաջինը ռուսն է, երկրորդը թուրքը։ Մեր բախտը չի բերել, հայությունն էլ թղթի գրիչի մարդ է, թույլը, թույլ ընդհանրապես սովորաբար կարճում է թղթից, ուժեղը զենքից, թույլը կամ կռվել չուզեցողը, պայքարը չուզեցողը, դե մենք պարտված ենք այս պայմաններում և այսպես, բայց դա չի կարևոր տվյալ բարակայում, անցումը լինում է, պարզապես պետք է անցումը ապահովենք։ Այդ դիսկուրսն էլ անիմաստ է, ասեմ, ովքեր որ մեզ դասում են, էլ մի քրքրեք, օրենքով էր թե չէ։ Օրենքովը մեր համար, մեր ազգային պետական շահերի ռեալիզացիան է, ինչքանով կարող ենք իրականացնել, ինչքանով կարող ենք, դա այնքան օրինական է օրենքովը և այլն էլի։ Օրենքն էլ հետո կհամապատասխանեցվի դրան էլի։ Ես օրինակ նկատում եմ շատ ակնհայտ է, որ Եվրոպայի գլխավոր տերությունը, որ Ֆրանսիան է, միջուկային տերություն է, էլ է, մեր ժողովուրդը լավ չի հասկանում երևի, գուցե, ուրեմն Ֆրանսիան ոնց որ թե համաձայն է և այդ թղթերի վրա չի էլ նայում, հապկի մեջ ենք, հապկից դուրս ենք, այդ բոլորը մենակ ես ԿԳԲ-ի այլ անդագություններն են հայկական, էլ որ այդ անդադ բան են անում, օրենքով է ամեն ինչ, օրենքով է բնության իրավունքի օրենքով և ձևակերպումներով, նորմալ է, ընթացքը նորմալ է, կտարնանք թե չէ անդամ, դե դա այստեղ քվեարկության հարց կա, բազմաթիվ են, պարտությունը կարևոր ընթացքն է և երկրորդը կարևորը նաև առանձին պետությունների հետ փոխհարաբերությունները, չպետք է նայել կոլեկտիվ անցումին, դա չի գլխավորը, այդ պարագայում էլ գլխավոր տերությունների հետ փոխհարաբերությունները ավելի կանոնավորում, օրինակ ես շատ կուզե, Ֆրանսիան պարզ է արդեն, դե ինչ ասեմ, Ֆրանսիան պարզ է, որտեղ շատ է ծծում նաև, երկրորդը շատ կուզենա, որ մենք շատ մերձենանք Գերմանիայի հետ, մենք պիտի գիտակցենք մի բան, որ ես այլանդակ միջավայրը, որ մեզ համար առաջացել է ռուս-թուրքական համագործակցությամբ 100 տարի և 200 տարի այդ ընթացքում մեզ պարտավորեցնում է լինել հզոր պետություն, հզոր ժողովրդով, դուք հզոր պետություն չեք կարող աշխարհական կապիտալով լինել, բացառված է, IT տեխնոլոգիաները շատ լավ են, պարզ է, չէ, այստեղ որը այդ արհեստական բանականություն և այն, սրանք շատ լավ բան են, բայց մեզ համար ասել եմ կրկնեմ, պետք է մեզ մեքենաշինություն, գործիքաշինություն, ծանր ինդուստրիայի ինչ-որ հնարավոր տարբերակներ, որ հնարավոր է մեզ մոտ և ռեսուրս կա, և առասարակ գիտարչունաբերական համալիր է պետք, սա պարտադիր է Հայաստանի համար, դուք տեսնում եք, որ աչից ծախից գիշատիչները ինչ փորձանք ասես մեր գլխին բերում են, և գիշատիչները գլխավոր երկուսն են, ուրեմն Ռուսաստանն է մեր հիմնական թշնամինի հակառակորդը և Թուրքիան, որի մասին բացատրելու բան չկա, ինչ ասեմ, Թուրքիայի բարակով, ինչ ասեմ, ուրեմն ինչքան մենք կլնենք գիտարչունաբերական համալիր, 100% է,
ասեցի բաղադրիչները դեմ, ամեն ինչ չասեմ, էներգետիկա, SSS, ինչ որ ասեցի, ագրոտնտեսությամբ առաջավոր, եւ բարձր մշակույթով, ես ձերս հետ նորպես իմ մտերիմների, նաեւ մեր ժողովրդին համարելով ձիավարակայում, մտերիմի ասեմ, որ եթե մենք առաջին հերթին մշակութային վերածնունդ չունենանք, մնանք ռաբիզ երկի երաժշտության հեռուստատեսյան մեկ, բոլորը ծախողվելու է, բացառված է բարձր մշակույթը չվերականգնելով գնալ մեծ հաջողությունների, այդ մեքենաշինությունը, այդ գիտարճունաբերական համալիրը կարող է սպասարկել միջին հայը, ով ունի բարձր մշակույթի ագում, այդ մշակույթը մենք ունենք, ժողովրդական երգը եւ այլն, ասենք ես առնանք, այսպես ասեմ էլի, միացրեք հանգարց Լուսիկ Քոշյան, ես հնությունը չէ որ բան, Օֆելիա Համբարձումյան եւ այլն, էլի, չեմ ասում ժողովրդական երգը, տեսեք թե ինչ վերածնունդ կլինի, ժողովրդ չեմ ասում Կոմիտաս, Արամ Խաչատրյան, իհարկե դասականներն էլ կրկնելը քիչ է, ես սրանց բազայի վրա նոր սերունդ պետի գա, հիմա պետի գա, ուշ է վաղը, մենք ամեն օր ես մեր վիճակը, որ տեսնում ենք, տեսեք, չէ, սահմանին 4 գյուղ, սահմանից ներս 8 գյուղ, Արցախա, Ղարաբաղի կլան, ես ցնցումներ Արցախայություն նկատի չունեմ, էլի, և Լախի եզներ, մոլլաներին հանձնված, ես բոլորը պրոբլեմներ են, այդ բոլորը պիտի մենք կազմակերպված անցում անենք և ուշանալը մեզ համար մահվան նման բան է, այսպես ասեմ, ինչ անում ենք ուշ է, ես գիտակցությամբ դի արակ անենք, էլ։ Փաշինյան, ազգային ժողովում մարտական գործերի նախարարի վրա կարելի ասել իսկական հարձակում տեղի ունեցավ ընդդիմության կողմից, որոնք պաշտպանում էին ռևանշիստների, ռևանշիստները, որոնք պաշտպանում էին ՀԱՊԿ-ին, չգիտես ինչի, դրանց ինչ են կարելի ասել անհանգստացել կամ ինչից են մտահոգվել, հետ կարծեմ դուք էիք գրել ոչ թե Հայաստան խմբակցություն, այլ ՀԱՊԿ-ի խմբակցություն, ինչ ասեմ, դա ռևանշիզմ է, ռուսական ուժ է, դա հայկական ուժ չի, ես մեկը խոսում էր, չի ասեմ անում, որտեղ տկեղ է, Արան Միրզոյանին, որ հարց էր տալիս, ես ուշադիր նայում էի, ձեռները դողում էր, երևի Պուտինը նայում է, կամ Մոսկվայի գաղտնի ծառայություն իրենց նայում է, ինքը ձեռները դողացնում էր, չէր կարող հաջողություն ունենալ, որովհետև դե ամենա հարցը պարզվեց ամեն ինչով, չեր կարասնեմ, Արան Միրզոյանը երբ ասեց հիմա դու Հայաստանից, դե Հայաստանից ես, թե ՀԱՊԿ-ից, ՀԱՊԿ-ը մերը չի, ես ուժը ռուսական ուժ է, ռուսական ուժը չի, ռուսական ենքանով է ուժ, ինչքանով Բաքու գնացին, նույնն է, սրանց էլ են ուղարկելու, ռուսները հայ ստրուգներին իրենց ծառայած, վերջում ոչնչացնում են, ամենը մտերիմներին, քաղաքացի մասին չի խոսքերը, Աղասի Խանջյան, ես եւ Լախից ուղարկեցին, եւ մի, այսինքն այսպես էլի, հասկանում եք, որ սրանք չունեն ռուս Կրեմլի վերնախավում չագերթավոր ամբիսի տեղ, ինչպիսին ուներ թաթար ռուբոն, գամբանը, Ռուբեն Վարդանյանը, հեսակ ինչ կայֆով տվեցին Թուրքին, իրենք են տվել, ես չեմ տվել, նրանց փողերն է, չէ ինքը, ուզում եմ ասեմ, իրենք տա չեն հասկանում, բայց ես դեմքներին տեսնում էի լարվածությունը, ուղղակի Մոսկվայից հրամայել են, Եվրոպա չգնաք, եկեք Սիկտիվկար, դե Հայաստանը ոչ կարող է, հասկանում ես, իրենց ուղարկեցին նախոտկա, մենք գնում ենք դեպի այնտեղ, որտեղ մեր երկրի շահերն են պահանջում, որտեղ զարգացում կա, հիմա ուրեմն տեսեք ինչ կա, այստեղ երևի այս մարդիկ այնքան են խրվել իրենց արած չարածի մեջ, մգիմոներ ավարտազներ, Պատրիս Լումբաներ ավարտազներ, այդ ռուսական բուհերն են էլ, այս ձեր բուհերը չեն էլ, բանը մի դուլ ձվով քնչուներ ստանաս, հետո դառնաս ակադեմիկոս էլ, հետո էլ հաջորդի պատմություն բացատրես բանը, հետ այդպես չի, դրանք հիմնանքները, որտեղ բուձում են, այդ բուհերը բուձում են, բուձել են ռսաստրուգներ, հայերը
կյանքը ցույց է տալիս, որ հայ ժողովրդի մի հատվածը կամավոր ռսաստրուկ է դառնում, ինքնության կորուստ է ունենում, էլի հիմա սրանք ուրիշ բան պետք է հասկանան, որ ինչքան էլ իրենց համար մայր Ռուսիան հարազատ է, ուրեմն այնքան էլ չեմ հավատում, բայց դեմագոգիայի մեջ կա, էլի ինչքան էլ հարազատ է, պիտի իմանան, որ Ռուսաստանն այլևս ապագա չունի. Ռուսաստանը խավարի մեջ է, Ռասիա այդպիսի մի արդարադրություն կա, ես անգամ իսկական է. Հիմա բացատրեմ Ռուսաստանի հանդեպ քաղաքականության էությունը, որը գրեթե ու շատ իր հետևեք 100% անոց է. Ռուսաստանին մեկուսացնում են. Եվ քանի որ այդտեղ Թրամփի խաղը հայտնվեց, որ ես է Թրամփը, որ կա այդ չի լինի Պուտին, նախ դա սուտ է. Եթե վիճակագրությունը նայեք, Թրամփի իշխանության տարիներին Պուտինին ավելի շատ են ամերիկացիները վնաս տվել և նեղել, բոլորի մասերով, քան Բայդենի ժամանակն է, բայց տարածված է, որ Թրամփը որ գա։ Հիմա քանի որ քաղաքականության մեջ սև խորոտ չես կարող թողել, այդպիսի, եթե այդ հարցը կա, պիտի պատասխան ունենա, ահա մինչև Թրամփի հարցը կլինի, չի լինի, հավ ձևի պատմությունն է, էլի և Հայաստանում հատկապես դա տակացում է, ուրեմն այդ պարագայում ուրիշ հարց բարձրացավ Մակրոնը, Եվրոպան իր ճակատագիրը իր ձեռքը վերցրեց, պարզ է, այսինքն հիմա Թրամփ ուզում է հաղթի, ուզում է չհաղթի, ուզում է Բայդենը հաղթի, ուզում է չհաղթի, Եվրոպան ակցանի մեջ վերցրեց բանին, Ռուսաստանին, և այստեղ տրանսֆորմացիա է տեղի ունեմ Եվրոպայի ներսում, և տեսեք գործ հասավ նրան, որ դե ես անցած անգամ չես, այնց են շանտաժանում միջուկային զենք, Տաջիկը խոսում է, ասում է միջուկային, Պուտինն ասում է միջուկային զենք, հայը խոսում է, այնտեղ Զախարովան աճում է, այնտեղ բառաճում է մեկ, էլի ես բոլորին աճու ծախ, փողոցային խուժանի նման, էլի բոլորին այդ կռվ է սարքում, այդ բնավորության առումովին ասում, բայց հարցին չէ, համենքան հանեցին, որ Ֆրանսիան ասեց, ես էլ միջուկային զենք ունեմ, ընդ որում ավելի կատարյալն ունեմ, ես մերոնց ասեմ, ովքեր ռուսականության վարակված են, դե գիտեք նաև փակ բանն է, լեզու չի մանալը օտար է, ռուսերենի մանալը, ընդ որում ամենաօտար լեզուն ռուսերենն է հայի համար, ամենաօտարը, բայց դե իրենք մարդում կան, որ մաուր կաթի հետ մայրենի են հաշվում, էլի աբսուրդ է, էլի, բայց բոլոր դեպքերում ֆրանսիական միջուկային զինանոցը, ես հանրագիտարանը նայեցի, տեսա, որ 4 ավիակիր ունեն, դե պատկերացրեք իրենց տեխնոլոգիաները, որ Ռուսաստանի հիմա դրանք չունի, և 100 ուրեմն ինքնաթիռ միջուկային զենք գրող Միրաժ և այլ, կարծեմ Միրաժներ են, էլի, այսինքն ինչ Ռուսաստան, ինչ բան, էլի, մանավանդ Ռուսաստանը չի զարգացել այս տարիներին. Օրինակն ասեմ, որպեսի չլինի, որ ես բամբասում եմ, ես դա չեմ սիրում, ես ուզում եմ փաստարկված դնի։ Այն հիշում եք Կարմիր հրապարակում միած սև նավ բան տանկ հանեցին, Աբրամս, որ փլվեց, հետ հիմա ես ռսամոլ մեր հայվաններին հարցնում եմ, Աբրամսը ուր է, ուր է Աբրամսը, կա, չկա, այդ ձևի էլ որակով միջուկը չկա, այդ որ իրենք միջուկը աչքը կծեն, ձախքը կծեն, մինչև իրենք կծեն, ուրիշ իրենց վրա կծի, մենում է բանաձևը 58 թվին 1900, երբ Քիսինջերն առաջին անգամ հատոր գրեց միջուկային զենք և անվտանգություն, ասեց, որ միջուկային զենքը բացառում է պատերազմը միջուկային խոշորտերությունների միջև, արխային գնացեք առաջ, դրան շանտաժին չնայեք, այսինքն, բայց Բայդեն, բանն ասեց Մակրոնը, հիմա ինչ տրանսֆորմացիա է Եվրոպայում տեղի ունենա, որ մերոնք հասկանան, ուրեմն որտեվ առաջը հայ ժողովրդի հիմնական զանգվածը երկրում հաստատ զարմանալի Ամերիկայում էլ, նստած ուրեմն փոխանակ Հոլիվուդի կարգին ֆիլմ նայեմ, ռուսական հեռուստատեսություն են նայեմ, պայտում ես, շշմելու բան այդ ցավը տանեմ, հա, էլիտաների մեջ
ես ուկրաինական պատերազմը, Արցախյանը տեղ չգտավ, հայերը չկարողացան ապացուցել, որ մենք չկարողացանք, ես մեռա բացադրել նաև էկրանից դուրս ասելով, որ Ուկրաինան ներխուժման առաջին փուլը եղել է մեր բանակի ջախջախումը, թիկունքն ապահովի, որ մտնի, մեր չէ, գողացան, գողացան նաև Արցախի բանակի տանկերը տարան Ուկրաինա կռվելու, այդ գինն էր Ալիևը, որ ստացավ Արցախահայության արտաքսումը։ Հիմա ինչ եմ ուզում ասել, եվրոպական պետությունների և մտավոր մշակութային էլիտաները հասկացան, որ Հիտլերը գալիս է, գյումրեցիներ մի բան, Հիտլերը գուգա, ռուսական տանկերը կմտնեն նորից Վարշավա, նորից կմտնեն Բեռլին, այդ սիրուն քաղաքները Պրագան կավերեն եւ այլն, Պրահան։ Հիմա ինչ եմ ասում, իրենք հասկացան, որ եթե ես մեռնող կայսրությունը չմեկուսացնեն գոնե, չտրոհեն, ես ենթադրում եմ տրոհելու են, երեք մասի են բաժանելու, դեմոկրատացնելու են, ուզում է բառաչի, ուզում է չէ, ես վստահ եմ, որ Կրեմլում շատ լավ հասկանում են, դրա համար են բառաչում, չունեն ռեսուրս, ճար չունեն, էլի, որտե՞ղ չէ, ուրեմն տրոհելու են, դեմոկրատացնելու են, ատամները քաշեն, շպրտեն, քանի որ վտանգավոր խասյատ ունի սա, մոնղոլ-թաթարական այդ ավանդույթի ժողովուրդ պետություն է, պետություն որպես, մեկուսացնում են, և դա մեկուսացումը կատարվում է ամերիկյան ստրատեգական սկզբունքով, անակոնդան է, ուրեմն դանդաղ քամում ես, ինչ են ասում ես, որ մեկը բան, այն որ երակ են մտնում, սիստեմա ես մտնում էլի, և դա է լինելու, ստրատեգիայի մեջ մի տերմին կա, էլ ֆիզիկայից վերցրած, կոչվում է սև խորոջ, ուրեմն մեր Վիկտոր Համբարձումյանն, որ խոշոր ֆիզիկոս աստակետ եւ այլ, հենց սև խորոշներ հայտնաբերող է տիեզերքում, Ռուսաստանը վերածում են սև խորոչի, խելոք թող իր համար ինչ ուզում է անի, հիմա են անը, կժական իրա Հյուսան Կորյայում ինչ ուզում է անի, փակում են, իր համար թող իշկանեն կանեն, որտեղ տեխնոլոգիա բան չունենալով ես բան կանեն, որտեղ եթե ուշադիր հետևեք, մի ամսավը ընթացքում ես պրոցեսը գնում է, և տեսեք ինչ է կատարվում, մնացած տեղ աշխարհագրորեն, Ռուսաստանը ուրեմն որպես սև խորոշ առանձնացնում, ոչ թե ոչնչացնում են, գրավում են եւ այլն, հոմ կդի ծախի, չպիտի կարող չծախի, ինչո՞ւ պիտի ապրեն, ուրեմն պարտադրելու են նավթ, գազ, անտառանյութ, ադամանդ, բայց առայժմ չի լինելու, որտեղ դրանով քամում են, ուրեմն տեսեք աշխարհագրությունը, որ ակնհայտ է, և այն հարցի պատասխանը, թե ինչու Հայաստանը, Ֆրանսիան եւ այլն ինչ են ուզում, Ֆրանսիան մենակ Շարլի համար է գել, հա, կամ ուրեմն Հնդկաստանը, չնայած Հնդկաստանը մի քիչ ուրիշ բարակա, բայց Եվրոպան, Միացյալ Նահանգները եւ այլն, ուրեմն տեսեք, ուրեմն Բարենցի ձողը վերցնում եք աշխարհագրությունը, իջնում եք մինչև Արաքսի հովիտ, Հայաստան, Իրան սահմանը, Ֆինլանդիան է ժողովրդավարական պետություն, ուրեմն դրանից արևելք Ֆինլանդիայի մեծ մաս է, Կարելիան, կարելու ֆիննականը Ֆինլանդիայի տարածքն է, Արևմտյան Հայաստանն է, էլի, այդ մենակ մեզնից չեն վերցրել, ուրեմն իջնում է Մերձ Բալթյան երեք պետություններ, չէ, Էստոնիա, ուրեմն իջնում է Լեհաստան, Ուկրաինա, Վրաստան և Հայաստան, ահա այն սահմանը, որից են գոմ խավարն է, խավարի թագավորությունն է, ակնհայտ է, որ չարչարվում են Ադրբեջանի վրա, ուզում են քաշեն, բերեն ես կոմ, բայց այդ եզը չի գալիս, որովհետև ինքը ոչրագործությունների մեջ է մտել Արցախի հարցով, և այլն, և այլն, և նաև նավթի բարական գարաժ, որտեղ ռուսչետ կան նավթի քանակ բան եղել, հիմա Ադրբեջանը կգա թե չէ, անշուշտ Արևմուտքը, այսօր Կովկասը միշտ ամբողջական է ուզում ունենալ առանց բաների,
Բայց եսը չի գալիս, եթե համարեց, վիզը կտրելու են, եթե չէ, ես չեմ բացառում, որ ուրեմն առաջիկա մի տարի, երկու տարվա ընթացքում Ադրբեջանում հեղաշրջում լինի եւ այլ իշխանություն կա, ԿԳԲ-ա զերծ, սա ռուսական ԿԳԲ-ի իշխանություն է, դե հայրը գեներալ էր, ինքն էլ Լիբանան երկիրը տվեց, եւ այստեղ եւ Արցախի հարցն է վերադառնալու եւ Եվրոխորհրդարանը վերադարձրել, չէ՞, առաջորդը, չէ՞, Բանաձևը ինչի են խառնվել իրար, ուրեմն այդ հարցը պիտի լուծվի, դա հնարավոր է, թե չէ, ով ասում է, չէ, հիշի Կոսովոն, ինչպես վերադարձան, կարծեմ 9 տարի հետո կոսովարները քանի միլիոն մարդ վերադարձան, մի մարդ չէր մնացել, ոնց որ բան է, որտեղ այստեղ ռուսական նախագիծը բացարձակ տապալել արցախցիները, շատ սիրելով ռուսներին, տապալեցին ռուսական նախագիծը, բոլորը փախան, ռուսները նախատեսել են, որ թիվ են ասում, 20-25,000 Ղարաբաղցի պետք է պահեին, որ շարունակեին փրկելը, որ մնային փրկարար որպես, հիմա լրիվ փախան, հիմա դրանք դրամար, ուրեմն այս ով որ հանձնվեց մոլլաներին, այս դրանց համար ափսոսալ պետք չէ, նախագահ բան էլի, ուրեմն դրանց դավաճան են ռուսները հաշվում, այսինքն Ղարաբաղը հանձնեցիք, բայց պետք է մի 20,000-ը պահեիք, պատան, որ մենք փրկեինք ձեզ, իմ լրիվ փախան, հասկանում եք ոնց է, այն այսպիսի բան եւ այլն, եւ հիմա ուրեմն այնտեղ այդ հարցը պետք է լուծեն, եթե չէ, ուրեմն այսպես կարմիր գիծ են ասում, սև գիծ, հիմա Հայաստանի սահմանները լինելու են այնպես, ինչպես Նիկոլ Փաշինյանը որ ասում է, Ալմատայի վանով եւ գծվելու են, դա լինելու է ոչ միայն Հայաստան-Ադրբեջան սահման, այլ լինելու է Եվրոմիություն եւ խավարի անհայտություն սահման, հիմա պարզ է, որ սրանք կուզենան Ադրբեջանը միջի Ռուսաստանից դուրս բերեն, միջին Ասիան դուրս բերեն, էլի, բայց կստացվի թե չէ, չգիտեմ, ես կուզենամ, որ Ադրբեջանը դուրս չգա դրա միջից, որովհետև դուրս չգալով մենք պատմական մեր հայրենիք հետ ենք բերելու, պետք չէ այդպես իրար խառնվել, սահմանները արևելք են գնալու, որտեղ մեր մշակույթը եվրոպականն է, մեր քաղաքացիությունը եվրոպական է, դրա համար էլ դուք նայեցեք, այս ոչրագործը գլխի է, արագ-արագ հայկական մշակույթն է վերացնում, քանդում է ամեն ինչ, որ ոչինչ չմնա, քրիստոնեական քաղաքացիություն հայկական ուժը հոպատմություն իրենց գրածով չի հասկանում, ոնց այսպիսի բան կա, եւ դրա համար հիմա ես ինչ եմ ուզում ասել մեր հոգեկան հիվանդ ռսամոլներին, նաև չեկիստներին, նաև հիմա ռուսների համար Հայաստանից դժբախտաբար շպիոնաժով զբաղվածներ, այսինքն արշակներին, որոնք Հայաստանը ուզեցին եւ դարձրին արշակավան, ես ճախճախվեցինք, ուրեմն էդ է Ռուսաստանի ապագան, կամ դուք պետք գնաք Սիկտիվկար ու վերջ, կամ մնաց, գնացեք աղացե հանձնվեք, էլ չի լինի, ձեր երկիրն է, ձեր պետությունն է, սա մեր պետությունն է, սա մեր իշխանությունն է, այնտեղ մի դողալով հապ կպաշտպանեք, հապկը մեզ զսպաշապիկ է, այսօր մենք քննարկում ենք անմիտեղ, ասում են դե հապկից օգուտ չունենք, չէ չունենք, բայց վնաս ունենք, նա մեզ վնաս է տալիս, դրա տակ է այդ բոլորը անում, հիմա որ եթե գոնե մորից եթե հայ եք հաշվում, մորից հայ եք, հիմա ձեր հերերը ով ուզում է լինի, ուզում է Պուտինը լինի, Ստալինը լինի, Իվան Գրոզնին, մենք է, դա քաղաքագրթորեն է հարցը, մշակույթ քաղաքագրթություն է, դա սլավոնաչուրքական քաղաքագրթություն է, ռուսականը, ես ասեմ, եթե հավատալու, չհավատալու հարց չկա, իհարկե պիտի ինձ հավատաք, եթե չեք հավատում, վերցրեք Ռուբեն Դարբինյանի ռուսական վտանգը կարդացեք, դա սոցիոլոգական, քաղաքագիտական լավագույն աշխատանք է, վերջի էջում բացադրում է, թե մենք ինչու ենք հակոտնյաներ, մեզ հետ ինչ կապ ունի, բայց մինչև էդ ասեմ, Դաստայևսկին բացադրել է, էլի, որ ոնց ասեմ, այս այվանները հասկանան, էլ լրտեսություն չանեն, հապկ չպաշտպանեն, պաշտպանեն Հայաստանի իշխանություն, չուզենան Հայաստանի իշխանությունը վերանա, որովհետև եթե իշխանությունը, պետականությունը վերանա,
este taralul zeluen, hai asta, naiv tarat, ci menar, nu se arța cum ce menați arța. Va se loci arța, ima. Aur arța, chiar, tavețic. Cica, e te bidi bere în curișpan, ima. Inci asum, da, asta e schimb, asum e cheril rusin, tagisturske ca tatare. Ima ucrainații, chișcan, cherumen, franceații neri het. Încă un tatar e șate durscalu, tatar e cu zvrinec. Meke tatar în centovelu tăpărtalu, tatar ruboi e te vezi că n-a lui, dar bera cica. Inciu, vor de es tehnologia neri, dar așa geanu, es ghiduciu neri, es amasa neri. E vânt se zarga n-a lui, ia trăgeha n-a lui.